Առաջին դրատվականի եթերում լրատվության ժամը տաղավարում Արթուր Աղաբեկյանն է, բարև ձեզ։ Բաժանորդագրվեք առաջին դրատվականի YouTube-յան եւ Facebook-յան առիթներին եւ դարձեք մեր 100 հազարավոր բաժանորդներից մեկը։ Տեղեկացված եղեք առաջինը, առաջինի հետ եւ առաջինի միջոցով։ Դեկտեմբերի 12-ից Ադրբեջանը Լեռնային Ղարաբաղի գազամատակարարումը դադարեցրել է 7 անգամ։ Վարչապետ Նիկոլ Փաշինյանը կառավարության նիստում նշել է, թե սա արդեն ոչ թե չակերտավոր բնապահպաններն են, այլ պետականորեն իրականացվող գործողություն։ 3 Ադրբեջանը կրկին փակել է Լեռնային Ղարաբաղի գազամատակարարման խողովակը։ Մինչդեռ գազամատակարարումը վերականգնվել էր 1 օր առաջ։ Մինչ այդ Ադրբեջանը խողովակը բացել էր 7 օր առաջ, իսկ փակել դրանից 4 օր առաջ, դեկտեմբերի 12-ից ի վեր Ադրբեջան Լեռնային Ղարաբաղի գազամատակարարումը դադարեցրել է 7 անգամ։ Ընդ որում այս վիճակագրությունը չի արտահայտում ամբողջ պատկերը, որովհետև գազամատակարարման դադարեցումների և վերականգնումների արանքում էլ տեղի են ունենում այլազան իրադարձություններ։ Ասենք, օրինակ, գազամատակարարումը դադարեցվում է ոչ թե ամբողջությամբ, այլ 50%-ով, հետո մատակարարվող գազի ծավալը դառնում է 70%, հետո իջնում հասնում 10%-ի, հաջորդ պահին դառնում 30%, հետո վերականգնվում ամբողջությամբ, հետո նորից իջնում դառնում 40% և այսպես շարունակ։ Նման վայրիվերումները երբեմն օրվա մեջ կարող են տեղի ունենալ մի քանի անգամ կամ մի քանի օրը մեկ։ Ընդ որում սա արդեն ոչ թե չակերտավոր բնապահպաններն են, այլ պետականորեն իրականացվող գործողություն, որովհետև եթե չակերտավոր բնապահպանները Լաչինի միջանցքում ներկա են և տեսանելի, գազախողովակում նրանք չեն նկատվել։ 2022 թվականի դեկտեմբերի 12-ից ի վեր Ադրբեջանը Լեռնային Ղարաբաղի գազ մատակարարող խողովակի հետ կատարել է նմանատիպ շուրջ 27 գործողություն։ Պետք է ընդգծել, որ Ադրբեջանի կողմից Լաչինի միջանցքի ապօրինի շրջափակումը, որը չակերտավոր բնապահպանական խողարկում ունի, Լեռնային Ղարաբաղում հանգեցրել է իրական բնապահպանական խնդիրների, որովհետև, ինչպես տեղյակ եք, Ադրբեջանը արգելափակել է նաև Լեռնային Ղարաբաղի էլեկտրական հոսանքի մատակարարումը, ու քանի որ էլեկտրական էներգիա արտադրելու տեղական հզորությունները բավարար չեն, Լեռնային Ղարաբաղի իշխանությունները ստիպված են էլեկտրական հոսանքի հոֆարային անջատումներ իրականացնել օրական 6, 8, 10 ժամ կախված եղանակից։ Այս պայմաններում Լեռնային Ղարաբաղի մեր հայրենակիցները ստիպված են իրենց տները տաքացնելու համար փայտանյութ օգտագործել, որը իր հերթին բերում է անտառային հատումների, ինչը բնապահպանական լուրջ աղետի վերածվելու պոտենցիալ ունի, մանավանդ եթե հաշվի առնենք, որ Լեռնային Ղարաբաղում ձյուն է տեղացել և գիշերը օդի ջերմաստիճանը նվազում է մինչև 5 աստիճան 0-ից ցածր։ Ըստ վարչապետի, Ադրբեջանի այս գործողությունները մի նպատակ ունեն՝ կոտրել սեփական հայրենիքում ապրելու Լեռնային Ղարաբաղի բնակչության կամքը։ Լաչինի միջանցքի ապօրինի շրջափակումը, որը սկսել է 60 օր առաջ, բացի հումանիտար ճգնաժամից, Լեռնային Ղարաբաղում հանգեցրել է նաև բնապահպանական ճգնաժամի։ Հարգելի ներկաներ, սիրելի ժողովուրդ, Ադրբեջանի այս գործողությունները մի նպատակ ունեն՝ կոտրել սեփական հայրենիքում ապրելու Լեռնային Ղարաբաղի բնակության կամքը, ինչը հավատում ենք, որ անկոտրում է։ Այսուհանդերձ մենք պիտի ավելի ու ավելի մեծացնենք մեր ջանքերը Լեռնային Ղարաբաղում ծայր առած հումանիտար, հիմա արդեն նաև բնապահպանական ճգնաժամի վրա միջազգային ուշադրություն կենտրոնացնելու վրա, որը Ադրբեջանի ագրեսիվ և սադրիչ գործողությունների արդյունք է։ Միևնույն ժամանակ ուզում եմ շնորհակալություն հայտնել այն միջազգային կազմակերպություններին և երկրներին, ովքեր այս ընթացքում օբյեկտիվ դիրքորոշում են հայտնել Լեռնային Ղարաբաղում ծավալվող հումանիտար ճգնաժամի մասին։ Մեր միջազգային ջանքերը պետք է ուղղվեն բնապահպանական ծագող ճգնաժամը նույնպես միջազգային լայն քննարկման առարկա դարձնելու, և կարծում եմ անհրաժեշտ է, որ Լաչինի միջանցքի
Apolini Șerjapakuma, Lernei Garabahum, Hastatvat, Humanitar, Evna Pahpanakan, Ceknajama, Aveli Institucional, Miciazgain, Kennarkman, Ararka Darnan, Vorbete Miain, Miciazgain Harucan, Cenevazov, Activuțune, Adrbejani, Agresivuțune, Ev Sadrich, Gorțela Kerpa, Zaspelu, Ieranaka. Nicol Pașinian, Karavarutyan nistum antradartsel e korruptsiayi ընկալման ցուցիչը 2022 զեկույցին, որտեղ Հայաստանը որոշակի նահանջ է գրանցել. Սա շատ կարևոր ցուցիչ է մեզ համար, որովհետև հակակոռուպցիոն ռազմավարության մեջ այս ցուցիչում առաջընթաց արձանագրելու շատ հստակ նպատակադրում ու մինչև 2026 թվականը գործողությունների որոշակի պլան ունենք, եւ այս ցուցիչի թեկուզ ոչ շատ մեծ, ոչ նշանակալի նահանջը մեզ համար անհանգստացնող ահազանգ է, նշել է վարչապետը. Հայաստանի պաշտպանության նախարարությունն ու ազգային անվտանգության ծառայությունը հերքել են ադրբեջանական լրատվամիջոցների տարածած տեղեկությունները, թե Հայաստանն ու Իրանը համատեղ ռազմական սադրանք են նախապատրաստում Ադրբեջանի դեմ։ Դա բացարձակ սուտ է եւ չի համապատասխանում իրականությանը, ասել են գերատեսչություններից։ Ադրբեջանական լրատվամիջոցները տեղեկություն էին տարածել, թե Հայաստանը եւ Իրանը պատրաստվում են հարձակման անցնել Լաչինի եւ Կուբատլուի ուղությամբ։ Եվ այդ նպատակով Ադրբեջանի եւ Հայաստանի պետական սահմանի մոտ վերապատրաստվում է իրանական դիվերսիոն խումբ։ Իրանը կարծում է, թե խնդիրները պետք է լուծվեն երկխոսության ու քննարկումների միջոցով։ Հայաստանում Իրանի դեսպան Աբբաս Բադախշան զոհորին ասել է, որ Իրանն իր պատրաստակամությունը հայտնել է տարբեր հարթակներում, նաև իր աջակցությունը ցուցաբերել, որպեսզի խնդիրները երկխոսությամբ լուծումներ ստանան։ Դեսպանը նաև անդրադարձել է Եվրամիության դիտորդների տեղակայմանը, հայտարարել, թե տարածաշրջանային խնդիրները պետք է լուծվեն տարածաշրջանի երկրների մասնակցությամբ։ Մոսկվան չի հրաժարվում Ռուսաստանի, Ադրբեջանի եւ Հայաստանի արտգործնախարարների երակողմ հանդիպումից։ Ռուսաստանի փոխարտգործնախարար Սերգեյ Ռյաբկովի խոսքով Ռուսաստանն այս հնարավորությունը կօգտագործի։ Հանդիպման կազմակերպման հարցը մշակվում է, մենք դրանից չենք հրաժարվում, ընդգծել է Ռյաբկովը։ Ավելի վաղ արտգործնախարար Արարատ Միրզոյանը հայտարարել էր, Ռուսաստանի եւ Ադրբեջանի գործընկերներ Սերգեյ Լավրովի եւ Ջեյհուն Բայրամովի հետ հանդիպում կազմակերպելու պատրաստակամության մասին։ Նրա խոսքով Հայաստանը ոչ թե չեղարկել է արտգործնախարարների մոսկովյան հանդիպումը, այլ հետաձգել։ Հայաստանում Եվրամիության առաքելությունը աշխատանքը կմեկնարկի փետրվարի 20-ից, Եվրախորհրդարանի ֆրանսիացի պատգամավոր Նատալի Լուազոյի խոսքով։ Առաքելությունը լինելու է Եվրամիության աչքերն ու ականջները տեղում, եւ դրա առկայությունը պետք է զսպի նոր հարցակումները։ Հիշեցնենք, Հայաստան նոր դիտորդական առաքելություն ուղարկելու Եվրամիության որոշման մասին հայտարարվեց հունվարի 23-ին։ 100 հոգուց բաղկացած եւ 2 տարի ժամկետով առաքելությունը պետք է խթանի կայունությունը Հայաստանի սահմանամերձ շրջաններում։ Գերմանիան էական մասնակցություն կունենա Հայաստանի Եվրոպական Միության քաղաքացիական դիտորդական առաքելության աշխատանքներին։ Այս մասին հայտարարել է Գերմանիայի արտգործնախարարությունը, ամփոփելով Արարատ Միրզոյանի եւ Անալենա Բերբոքի հանդիպման արդյունքները։ Լեռնային Ղարաբաղի հակամարտությունը վերջին 30 տարիներին մարդկային հսկայական տարապանք է պատճառել, ասված է Գերմանիայի արտգործնախարարության Թվիթերի հրապարակման մեջ։ Միացյալ Նահանգների ներկայացուցիչների պալատի երկուսակցական լայն կոալիցիան կոնգրեսի հայկական խմբի գլխավորությամբ ներկայացրել է ապաշրջափակման մասին օրենքը, Ադրբեջանից պահանջելով դադարեցնել երկամսյա շրջափակումն Արցախում։ Կոնգրեսի հայկական հանձնախմբի հիմնադիր համանախագահ Ֆրենկ Փալոնի խոսքով Ալիևի ռեժիմը կանխամտածված քայլեր է ձեռնարկում բնիկ հայ բնակչությանը հեռացնելու համար։ Միացյալ Նահանգները պետք է անհապաղ օգտագործի բոլոր հասանելի դիվանագիտական գործիքները միջանցքը վերաբացելու համար, մինչև հումանիտար ճգնաժամը դառնա աղետալի։ Կոնգրեսականներ Փալոնի եւ Բրետ Շերմանի միացել են այլանդզինք եւս։ Ներկայացուցիչների պալատի անդամ Գաս Բիլիրակիսը հայտարարել է, թե Միացյալ Նահանգները Ադրբեջանին պատասխանատվության կենթարկեն հումանիտար ճգնաժամում ունեցած դերի համար։ Ադամ Շիֆնել հայտարարել է, թե Միացյալ Նահանգները պետք է վճռական քայլեր ձեռնարկի, օգնելու տասնյակ հազարավոր մարդկանց, որոնք կտրված են իրենց ընտանիքներից, սիրելիներից եւ ապրուստի միջոցից։ Միջազգային հանրությունը պետք է անի ամեն բան, որպեսզի հայ ժողովրդի իրավունքները հարգվեն, նման հայտարարություն է արել Կանադայի խորհրդարանի պատգամավոր, Կանադա-Հայաստան խորհրդարանական բարեկամության խմբի ղեկավար Բրայան Մեյը։ Ես կոչ եմ անում բոլոր կառավարություններին անհապաղ միջոցներ ձեռնարկել լուծելու այս հրատապ հումանիտար ճգնաժամը, վերջ դնելու բռնությանը։ Իր հայտարարությունում Բրայան Մեյը նաև դիմել է Ադրբեջանի իշխանություններին Լաչինի միջանցքը վերաբացելու կոչով։
Մեքսիկայի սենատն ընդունել է փաստաթուղթ, որով ճանաչում է հայոց ցեղասպանությունը, վկայակոչելով մարդու համընդհանուր իրավունքների պաշտպանության անհրաժեշտությունը։ Այս մասին տեղեկացնում են Մեքսիկայում Հայաստանի դեսպանատնից։ Միաժամանակ սենատը հաղորդում է արտաքին հարաբերությունների քարտուղարությանը աջակցել Մեքսիկայի կողմից հայոց ցեղասպանության պաշտոնական ճանաչմանը։ Լաչինի միջանցքի շարունակվող շրջափակումը վտանգում է Լեռնային Ղարաբաղի հազարավոր մարդկանց կյանքը։ Amnesty International կազմակերպությունը կոչ է արել Ադրբեջանի իշխանություններին և ռուս խաղապահներին անհապաղ ապաշրջափակել երթուղին և վերջ դնել ծավալվող հումանիտար ճգնաժամին։ Ադրբեջանի պարտավորությունն է ապահովել, որ Լեռնային Ղարաբաղի բնակչությունը չզրկվի սննդամթերքի և այլ առաջին անհրաժեշտության ապրանքներից և դեղորայքից։ Իր հերթին ռուսական խաղապահ առաքելությանը մանդատ է տրված ապահովել Լաչինի միջանցքի անվտանգությունը։ Այդուհանդերձ երկու կողմերն էլ ակնհայտորեն չեն կատարում իրենց պարտավորությունները, նշել է կազմակերպության ներկայացուցիչը։ Արցախում շրջափակման 60-րդ օրն է, 10 երեխա գտնվում է մանկական հիվանդանոցի նորածնային և վերակենդանացման բաժանմունքներում, 10 չափազ բուժարու գտնվում է վերակենդանացման բաժանմունքում, 3-ը ծայրահեղ ծանր։ Շրջափակման մեջ 215 երեխա է ծնվել։ Մինչև այսօր Կարմիր Խաչի ուղեկցությամբ Արցախից Հայաստան է տեղափոխվել 76 հիվանդ։ Արցախում օդային հոսանքագծերի վրա առկա բեռը թեթևացնելու նպատակով հովարային անջատման ժամանակացույցում փոփոխություններ են մտցվում։ Կպահպանվի յուրաքանչյուր բաժանորդի օրական 6 ժամի անջատումը, սակայն 3 անգամ 2-ական ժամ անջատման փոխարեն, այսուհետև խմբերը կանջատվեն օրական 6 անգամ 1-ական ժամով։ ԿՎԲԿ-ի ազգային ժողովը միաձայն ընդունել է Արցախի շրջափակումը դատապարտող բանաձև, որը ներկայացրել են 4 խմբակցությունների падգամավորներ։ Բանաձևը փոխանցվելու է Կանադայի արտգործնախարարությանը և Կանադայում Ադրբեջանի դեսպանատանը։ Ազգային ժողովը գաղտնի քվեարկությամբ Հայաստան խմբակցության падգամավոր Արմեն Չարչյանին զրկել է падգամավորական անձեռնմխելիությունից։ Քվեարկությանը 107 падգամավորից մասնակցել է 68-ը, կողմը քվեարկել 67-ը, դեմ և ձեռնպահ падգամավորներ չեն եղել։ 1 քվեաթերթիկ անվավեր է ճանաչվել։ Իշխող խմբակցության 68 падգամավորներ 3 կողմ էին քվեարկել նաև Հայաստան խմբակցության ղեկավար Սեյրան Օհանյանին անձեռնմխելիությունից զրկելու միջնորդությանը։ Քաղաքաշինության, տեխնիկական և հրդեհային անվտանգության տեսչական մարմնի որոշվամբ փակվել է Խորենացի փողոցում գործող Վաղարջ և Որդիներ կոնցերն ընկերության տոնավաճառը, Ոսկու շուկան։ Նյութերի ուսումնասիրմամբ պարզվել է, որ շենքերը և շինությունները շահագործվում են հրդեհային անվտանգության պահանջների բազմաթիվ թերություններով և խախտումներով։ Եվ մի մոռացեք բաժանորդագրվել առաջին լրատվականի YouTube-յան և Facebook-յան ալիքներին և դարձեք մեր 100 հազարավոր բաժանորդներից մեկը։Թուրքիայում երկրաշարժի զոհերի թիվը հասել է 12391-ի, վիրավորների 62914-ի։ Սիրիայում զոհերի թիվը մոտ 3000 է, վիրավորների 4000-ից ավելի, որոնողափրկարարական աշխատանքները շարունակվում են։ Թուրքիայի նախագահ Ռեջեփ Թայիփ Էրդողանը հայտնել է, որ վերջին տվյալներով Թուրքիայում 6444 շենք է ավերվել։ Երկրաշարժից զոհված հայերի թվին ավելացավ նաև հայազգի երգչուհի Զիլան Տիգրիսը։ Դիարբեքիրում նրան և ամուսնուն մահացած են գտել։ Հայաստանը 27 փրկարար է ուղարկել Թուրքիա ևս 29-ին Սիրիա։ Թուրքիա ժամանած փրկարարների ջոկատը սկսել է աշխատանքը Ադեյաման քաղաքում։ Արտակարգ իրավիճակների նախարարությունը վարչապետի հանձնարարականով կազմակերպել է դեպի Սիրիա ավելի քան 30 տոննա օգնության տեղափոխությունը։ Մարդասիրական բեռը ներառել է սնունդ, դեղորայք և բժշկական սարքավորումներ։ Թուրքիայի ընդդիմության առաջնորդ Քեմալ Քılıçdaroğlu-ն երկրաշարժի ստուժած շրջաններ կատարած այսի ժամանակ հայտարարել է, որ կառավարությունը ձախողում է փրկարարական և օգնություն ցուցաբերելու ջանքերը, երբ որ իրենք են ձեռնարկելու այդ աշխատանքները։ Թուրքիայի նախագահ Ռեջեփ Թայիփ Էրդողանը, չնայած ավերիչ երկրաշարժերին, ցանկանում է մայիսի 14-ին համապետական ընտրություններ անցկացնել։ Այս մասին տեղեկացնում է Bloomberg-ը, նշելով, թե 3 ամսով սահմանված արտակարգ դրությունը թույլ է տալիս նրան արագ անվտանգության և ֆինանսական միջոցներ ձեռնարկել աղետի ստուժած շրջաններում։
Ադրբեջանում Ռուսաստանի դեսպան Միխայել Բոչարնիկովը կարծում է, որ այսպես կոչված Զանգեզուրի միջանցքի նախագծի իրագործման համար բոլոր անհրաժեշտ հիմքերը կան, որն Ադրբեջանի հիմնական տարածքը կկապի Նախիջևանի հետ. Հունվարի արդյունքներով Ռուսաստանի բյուջեն ունեցել է ռեկորդային դեֆիցիտ 1.76 տրիլիոն ռուբլի, որը հավասար է ավելի քան 25 միլիարդ դոլարի։ Այս մասին է վկայում երկրի ֆինանսների նախարարության հրապարակած վիճակագրությունը։ Փորձագետների կարծիքով նման բան տեղի չի ունեցել առնվազն 1998 թվականից ի վեր։ Ֆինանսների նախարարությունը խոստովանել է, որ նավթի և գազի եկամուտները նախորդ տարվա նույն ժամանակահատվածի նվազել են 46%-ով։ Reuters-ի տվյալներով անցյալ տարի ռուսական գազի մատակարարումները Եվրոպա հասել են 2000 թվականից ի վեր ամենացածր մակարդակին։ Ռուսաստանը կրճատել է Տալինումի դեսպանատան աշխատակիցների թիվը։ Ռուսաստանի դեսպանը 3 լքել է Էստոնիան։ Էստոնիայի ԱԳՆ պաշտոնական ներկայացուցիչը նշել է, թե Ռուսաստանի դեսպանատունը կատարել է Էստոնիայի նոտայով սահմանված պահանջները։ Ռուսաստանում Էստոնիայի դեսպանը ևս հեռացել է Մոսկվայից։ Փոխադարձ նոտաներով երկու երկրները նվազեցրել են դիվանագիտական շփումները, ամեն դեսպանատանը թողնելով 8 աշխատակից։ ՆԱՏՕ-ի գլխավոր քարտուղար Յենս Ստոլտենբերգը ասել է, որ տեսնում է Ասիայում ուկրաինական հակամարտության նման նախադրյալներ, Չինաստանին մեղադրելով ռազմականացման և Ռուսաստանի հետ մերձեցման մեջ։ Ըստ նրա, Պեկինում ուշադիր հետևում են Ուկրաինայում իրավիճակի զարգացմանը և դասեր են քաղում, որոնք կարող են ազդել ապագայում որոշումների վրա։ Եվ մի մոռացեք բաժանորդագրվել առաջին լրատվականի YouTube-յան և Facebook-յան ալիքներին և դարձեք մեր 100 հազարավոր բաժանորդներից մեկը։ Տեղեկացված եղեք առաջինը, առաջինի հետ և առաջինի միջոցով։ Առաջինի եթերում լրատվության ժամեր տաղավարում աշխատեց Արթուր Աղաբեկյանը, եղեք առողջ ու ապրեք խաղաղ հաջողություն։